Հարգելի փոխոսնակ, հարգելի կառավարության անդամներ, հարգելի գործընկերներ եւ մեր շատ սիրելի ժողովուրդ։ Քննարկում ենք կառավարության ծրագրի հաշվետվությունը մի բարդ եւ պատասխանատու ժամանակաշրջանի համար, որը բաժին էր ընկել մեր ժողովրդին։ Իրապես հասկանալով այս պատասխանատվության ողջ բեռը։ Կառավարության անդամները բազմաթիվ անգամներ նշել են իրենց պատասխանատվության չափաբաժինը, բայց որպես կառավարող քաղաքական ուժի անդամ եւ խորհրդարանական մենք լիովին եւ ամբողջությամբ կիսում ենք այն։ Հարգելի գործընկերներ, պատերազմական կորոնավիրուսի եւ այս ծանր ամբողջ ժամանակաշրջանի ընթացքում ես վստահեցնում եմ, որ բոլորս լծված ենք եղել, որպեսի խնդիրները ստանան ճիշտ եւ հասցեական լուծում։ Այսօր շատ է խոսվում պատերազմի ելքի եւ հնարավոր զարգացումների մասին։ Ես ուզում եմ հետայած գցել եւ մենք մի պահ մտածենք, թե ինչպիսին կարող է լինել ելքը եւ զարգացումները, եթե 2018 թվականից մենք չլծվեինք բարեփոխումների մի ամբողջ ծավալով գործընթացների շտկմանը։ Ինչ կլիներ, եթե բանակում կտրուկ ռազմավարություն չփոխվեր, եթե հայեցակարգ չփոխվեր, եթե բարեփոխումներ չիրականացվեին, եթե բանակի ֆինանսավորումը չավելանար, ինչ կլիներ, եթե մենք չփորձենք տնտեսության մեջ կշտկել։ Այս հարցերի պատասխանը որևէ մեկը տվել է։ Ես վստահ եմ, որ մենք կարել ենք այո առավելագույնը հնարավոր սեղմ պայմաններում։ Եկեք հասկանանք, որ պատերազմական ժամանակաշրջանում մենք չունեցանք թռիչքային գնաճ, մենք չունեցանք պարենային անվտանգության խնդիր, մենք չունեցանք կտրուկ դրամի արժեզրկում, այլ կերպ ասած տնտեսական կոլապս չունեցանք։ Այո, սա մեր կառավարության աշխատանքի եւ ջանքի շնորհիվ է եղել, եւ սա պետք է արձանագրել։ Պատերազմական ընթացքը բարդ էր, բայց ես նաեւ վստահ եմ, որ զինված ուժերը փորձել են անել առավելագույնը։ Կարծում եմ, որ ժամանակ եւ առիթ կունենանք ամեն ինչին գնահատական տալու եւ վերլուծելու, բայց որևէ կերպ այսօր ես չեմ ուզում, որ որևէ մեկը կասկածի տակ դնի բանակի ներուժը։ Ցավով պետք է արձանագրենք, որ պատերազմի ամենաթեժ պահերին դավադիր ուժերը խրամատ էին փորում իշխանության թիկունքում, որ պատերազմի ավարտից հետո մեր ազգային ողբերգությունը դարձնեին խաղաքարտ եւ համարձակվեին ձեռնոց նետել մեզ։ Եվ ովքեր են դա անում? Քաղաքական աղբանոցում հայտնված ուժերը, այն մարդիկ, որոնք տասնամյակով երկիր են կառավարել, բայց մնացել են անհայրենիք, որոնք համարձակվում են սեփական պետությանը մեղադրել պատերազմ հրահրելու մեջ։ Ո՞վ եք դուք։ Ձեզ գնահատական ժողովուրդը տվել է, տալու է, եւ դուք դա կտեսնեք։ Ինչ է եղել պատերազմից հետո։ Սեփական անձը, սեփական օրակարգը առաջերելու համար գործի դրվեցին կեղծ թեզեր։ Այնպիսի թեզեր, որոնք վարկենական արգագությամբ տեղ էին գտնում ադրբեջանական քարոշչամեքենայում, հարվածի տակ դնելով մեր երկրի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Կառամբաների եւ մնացածների Telegram ալիքներում պատտվում են այնպիսի խայտառակ թեզեր, որոնք վարկաբեկում են Հայաստանի Հանրապետությունը։ Ինչու՞, որովհետեւ այս մարդիկ հայրենիք չունեն, որովհետեւ այս մարդիկ չեն հասկանում ինչ է պետականությունը, որովհետեւ իրենց համար իշխանության գալը, իշխանությունը բռնազավթելը միայն օրվա հրամայական է, չի լինելու դա։ Մեր հերոս հայորդիները չեն զոհվել նրա համար, որ մենք այսօր կարողանանք հայրենիքը դնել նժարին եւ փորձենք սակարկել այն։ Վստահ եղեք, որ մենք այսօր իշխանություն պահելու մոլուցքով լծված չենք։ Մենք այսօր հայրենիքն ենք պահում նրանց ճիրաններից, որոնք տասնամյակներով վաճառել են եւ խեղել են մեր երիտասարդների ճակատագիրը։ Մեր խոնանումը բոլոր մեր հերոսացած տղաների, նրանք վստահորեն Հայաստանի եւ Արցախի ապագայի համար են ընկել մարտի դաշտում։ Եվ այսօր այո, որպես
կառավարող ուժի անդամ, ես ունեմ այդ պատասխանատվությունը, որպեսի երկիրը առաջ տանենք։ Այո, մենք հավատում ենք Հայաստանի ապագային, Արցախի ապագային, և այդ ապագան կերտելու ենք մեր ժողովրդի հետ միասին։